Հարիլույս սիրելիներ, այսօր գիրագի 27 ապրիլ 2014-ը Սուրբ Հարության դոնին հաջորդող նոր գիրագին է։ Դերունական աղոտկով գսկսինք Հյուսիսային Ամերիկայի արևմտյան թեմի ազգային առաջնորդարանի եկեղեցին հայկական գիրակնորյա գրոնական ծրագիրը։ Ունգընտրենք Հոլիվուդի Սուրբ Կարապետ Մայր եկեղեցվո հոգևոր հովիվներեն, արժանապատիվ Տեր Հրանտ ավագ քահանա Երեցյանի օրվան հատուկ հոգևոր խոսքը։ Հանուն հոր եւ օրդվո եւ օգուին սրբո ամեն, եղբայրներ, գուզեմ հիշեցնել ձեզի այն ավետարանը, որ իմ քարոզիկամպես ընդունեցիք եւ որուն հավատարիմ գմնաք, այդ ավետարանով ալ գփրկվիք, եթե զայն պահեք այնպես, ինչպես ես ձեզի կարոզեցի։ Ավետարանի մեծագույն կարոզիչը Պողոս Առաքյալ Գորնտացիներուն գրած իր առաջին նամակին մեջ գիհիշեցնե իրենց այն բոլոր պատկամներու մասին, այն հավատալիքներու մասին, զորս Առաքյալը կարոզած էր իրենց և որ գուզեր, որ մնան այն նույն հավատքին մեջ, ինչ որ Առաքյալը կարոզած էր իրենց, այլապես իրենց ընդունած նոր գրոնքը, նոր հավատամքը ամբողջապես պիտի բարբվեր իր իմաստեն ու փոխանցագուտենեն և պարզապես պիտի մնար անունը միայն։ Այդ իսկ պատճառով, երբ Առաքյալը կգրեր գորնտացիներուն իր առաջին նամակը, գուզեր լավապես վստահ լալ, որ իր կարոզությունները ու ճշմարտությունները ամբողջապես օգտակար պիտի լայն իրենց և զիրենք պիտի պահեին ճշմարիտ այն ճանապարհին մեջ, զորս Աստված կուզեր, որ անոնք մնան, զորս Քրիստոս պատկամած էր իր Առաքյալներուն, որ անոնք մնան հավատարիմ իր կարոզած ճշմարտություններուն։ Եվ երբ Քրիստոս իր Առաքյալները զուգ-զուգ ղրկած էր աշխարհի ամեն կողմ, որպես անոնք երթան ու կարոզեն նոր լույսի մասին, Քրիստոսի հառության լույսի մասին ամբողջ աշխարհի մեջ, այդու ամենայնիվ Առաքյալները միշտ կուզեին հետաքրքրվիլ նորագազմ իրենց համայնքներով, որպեսի ոչ եւ մեկ համայնք զրկված չմնար ճշմարտություններեն ու մնար լույսի այն ճանապարհի մեջ, որ իրենք պիտի առաջնորդեր դեպի լույս եւ կյանք, առավել կյանք ունենալու համար։ Եվ երբ Փանանք քրիստոնեական կրոնի պատմության առաջին էջերը ու բահմը ընկերանանք Առաքյալներուն, որ երբ անոնք Քրիստոսի հետ էին և Քրիստոս միշտ իրենց հետ էր, անոնք ամեն ինչ լավ գտեսնեին և երբեք վախ չունեին։ Եվ սակայն այնպես, ինչպես Քրիստոս պիտի ուզեր, որ իր Առաքյալները ևս մնային իրեն պաշտոնին հավատարիմ, ադոր համար իսկ ան
ուզեց, որ անոնք իբրև լույսի ճշմարտության կարոզիչներ մնային անխախտ եւ իրենց հավատքի մեջ եւ Քրիստոսի անձին հանդեպ ունեցած իրենց վստահությունների մեջ։ Որովհետեւ քրիստոնեական գրոնի ճշմարտությունները սիրելիներ, բարձաբես խոսքեր չէին, Ձոր Քրիստոս արդասանեց, եւ ոչ ալ պատկամներ էին, Ձոր առաքյալները պատկամեցին իրենց հետևող կամ իրենց հաստատող նոր համայնքներուն։ Այլ ճշմարտություններ, ճշմարտության լույսին տակ բերող ամեն անձ, որովհետեւ Քրիստոս միջուզեր երբեք, որ ոչ մեկ անձ հեռանար իր աստվածային ճշմարտություններեն ու թառնար ու մնար խավարի մեջ, այլ միշտ մնար հետևորդ իրեն, իր լույսի ճանապարհեն գալող, եւ այս գիրագին Զատկի երկրորդ գիրագին իբրև նոր գիրագի, մենք իբրև քրիստոնյաներ արդյոք նորոգված ենք Քրիստոսի լույսով, մենք նորոգության ճամփաներեն գնթանանք, նորոգվեցան թարեր, նորոգվեցան ժողովուրդներ, նորոգվեցան ազգեր, մենք իբրև հայ ժողովրդի ծավակներու, որքանով նորոգության ճամփային գնթանանք, եւ իբրև այդպիսին վերանորոգյալ ուխտով ամեն օր գվերանորոգենք մեր մեջ մեր հայրերու լույս հավատքի կյանքը, որպեսզի այդ լույս հավատքի կյանքով ընթանանք դեպի Քրիստոս երթալու, դեպի այդ ճանապարհության մեջ մնալու, եւ որ առաքյալը գխոսեր եղբայրներ, գուզեմ հիշեցնել ձեզ այն ավետարանը, որ ես քարոզիցի ձեզի, նույն այդ ավետարանի քարոզությամբ Քրիստոս անգամ եւս գուկա մեզ իսելու, մենք որ առաջինն էինք իբրև լույսի որդիներու գմնանք նորոգված հոգիով, սրտով եւ մտքով, Քրիստոս իբրև հետևողներ գկալենք նույն ճանապարհեն, որ մեկալեցին մեր սուրբ հայրերը ու բահեցին իրենց քրիստոնեական հավատքը հակառակ ամեն տեսակ դժվարությանց ու նեղությանց, հակառակ ամեն տեսակ տառապանքի, նորոգվեցան իրենք ու նորոգեցին մեզ, նորոգվեցան մեր եկեղեցիները։ Բայց եկեք սիրելիներ, այս նոր գիրագին փորձենք նորոգել ոչ թե միայն ծևական օրեն ամեն ինչ նոր դեսնենք, այլ հոգեբես եւ մտքով եւ սրտով եւ հոգիով, որբեսի մեր հոգին բայցարանա, մեր միտքը առավել եւս լուսավորվի, եւ մեր սրտի խորերեն իբրև լույսի որդիներու եւ աղոտ բարձրացնենք դեպի Աստված մեր բոլոր նպատակներու եւ իղծերու իրականացումին, չունենանք կասկածամտությունը, որ մեր աղոտքը պիտի չլսվի, այլ ունենանք ամբողջական վստահությունը Աստծո հանդեպ, ունենանք վստահությունը Քրիստոսի մեզի խոստացած անճշմարտություններու նկատմամբ, որով մեզի եսավ այն, որ ինձի կհետևի խավարի մեջ չի գալեր։ Հետևաբար այս նոր գիրագին եկեք մենք եւս փորձենք նորոգվել այնպես, ինչպես շարականակիր Վարդապետը պիտի սեր, այսօր նոր ժողովուրդ Քրիստոսի հառությամբ նորոգենք մեր յանքերը։ Հետևաբար թող որ այս նոր գիրագի խորհուրդը յանք առնե մեզ մեր յուրաքանչյուրի մեջ ու մեզ առաջնորդե վերանորոգված հոգիով եւ մտքով ու սրտով ընտարաջ երթալու դեպի Քրիստոս եւ ասելու իրեն. Փառք հառության քո Տեր, հավիտյանս հավիտենից, ամեն։Գահաղորդենք լուրեր ազգային առաջնորդարանեն։ Ինչպես հայտնեցինք, այսօր Սուրբ Հարության հաջորդող գիրագին է նոր գիրագի, որ կգոչվի Գրգնազադիկ։ Հաստատված ավանդության համաձայն այսօր թեմիս Փարեխնամ առաջնորդ Բարձրաշնոր Դերմուշե Արքեպիսկոպոս Մարտիրոսյան Սուրբ Պատարագ պիտի մատուցե Նորթ Հալիվուդի հայաստանյաց առաքելական եկեղեցվո մեջ եւ պիտի ուղե իր պատգամը։ Եկեղեցվո հասցեն է 13:050 Venowen Pogots North Hollywood.
Առաջնորդ սրբազան հոր դնորինումով այսօր թեմիս բոլոր եկեղեցիներում մեջ հավարդ սուրբ պատարագի հոգեհանգստյան արարողություն պիտի կատարվի թեմիս բոլոր հին և նոր ննչեցյալ հոգեպարծուներուն, երեսփոխաններուն և եկեղեցվո մեջ ծառայողներու հոգիներուն համար։ Անցյալ գիրագի Սուրբ Հարության հրաշապար Դոնին Արիթով մեր թեմի բոլոր եկեղեցիներուն մեջ հանդիսավոր սուրբ պատարագ մատուցվեցավ։ Հոգևոր հայրերը հավատացյալներուն փոխանցեցին Քրիստոսի հրաշապար Սուրբ Հարության ավետիսը և վեր արին երկնավոր հոր կողմէ մարդուն շնորված մեծ պարգևներուն նոր կյանքի և հույսի պատկամները։ Առաջնորդ սրբազանը սուրբ պատարագ մատուցեց Գլենդեյլի Սուրբ Աստվածածին եկեղեցվո մեջ և փոխանցեց իր պատկամը։ Վգաներ հանդիսանալու իր միածին որդուին և մեր փրկչին Իսուսի Քրիստոսի հրաշապար Սուրբ Հարության և սնձակին
ուխանդավարությամբ հայտարարելու, թե Քրիստոս հարյավ իմերելոց, օրդնյալ է հարությունը Քրիստոսի։ Ավասիկ այս հավատքով ես այսօր այսու բադարակը կմատուցեմ գլենդերի Սուրբ Աստվածն եկեղեցվո մեջ և Սաբահուն ծեր և իմ անունով ուզեմ զատգական իմ շնորհավորություններս հղել հայրենի պետության ղեկավարության, մաղթելով և աղոթելով, որ անոնք հարության հաղթանակի հավատքով, ճշմարտությամբ և արդարությամբ, իրենց պատասխանատվության բարձր գիտակցությամբ առաջնորդ են մեր ժողովրդի կյանքը։ Նույնատեն, որդիական սիրով ուզեմ շնորհավորել Սուրբ Հարության Տոնը մեր զույգ հայրավետներուն, նորին սրբոցություն դեր ներկարիքին երկրորդ ամենայն Հայոց կաթողիկոսին և Սուրբաթորույս քահագալ մեր հոգևոր բեդին, նորին սրբոցություն դեր Արամ առաջին բեապար հայրապետին, մաղթելով արևշատություն և երկար դարիներու քահագալություն մեր եկեղեցվո և մեր ազգի առաջնորդության իրենց նվիրական առաքելության մեջ։ Եվ ավասիկ անցնող ավելի քան 3 տարիներ ընթացքին Սուրյո ժողովուրդը դակնաբի և դարավանքի մեջ է։ Եվ այսօրից արավոտյան թեմ Սուրյայեն, Հալեբեն, ուր մեր ժողովուրդը դակնաբի մեջ է և անցնող օրերուն նաև ունեցան նոր զոհեր, այնտեղ են հայորդիներ մեր Սուրբ Զադիկը շնորհավորելու Քրիստոս հարյավ իմերելոց պատկան մուղարկեցին մեզի։ Ինչ հավատք, ինչ հույս, վերանորոգության և նոր կյանքի, ինչ զորություն հավատքի սիրելիներ։ Իրենք, որ թժողքի դակնապ կապրին այնտեղ ռումբեր ու դարաբինդակ, սակայն հավատքի մեջ դոգուն և իրենց նայվածքը Քրիստոսի հաղթական հարության հարած, նոր կյանքով և նոր հույսով գշնորավորեն մեր բոլորի հարությունը։ Արդյոք մենք շնորավորելով Սուրյահայ մեր քույրերուն և եղբայրներուն հարությունը հավարար է, ոչ սիրելիներ, այլ քործով, մեր քործով մասնակցությամբ, մեր օժանդակության և զորակցության ցերքը երկարելով պիտի ասենք ամոնց, որ աշխարհի ամբողջ տարածքին մեր բոլոր հայորդիները ցեզի հետ են Սուրյահայեր, և դուք ձեր հավատքի մեջ դոգուն մնացեք, և Քրիստոսի հաղթական հարության հավատքով զսպանակված դու գալ հաղթական դուրս պիտի քաք, և խաղաղությունը պիտի վերահաստատվի, հատկապես քեսաբահայ մեր քույրերն ու եղբայրները պիտի վերադառնան իրենց բաբենական տուները, որովհետև թարցյալ ցեղասպան թուրքը իր մեղսակցությամբ արմադախի լրավ մեր հայորդիները քեսաբեն։ Եվ ուրեմն սիրելի հավատացյալներ, այսօր մենք ալ խնդրենք Աստծուց մեջ, որ հրեշտակները երևին մեզի և մենք ընդունինք անոնց տված աբեդիսը, թե երբ խաչյալ Հիսուսը հարություն արած է, նաև մեզ մեր հավատքի մեջ հարություն պիտի դա մեզի, և մենք հավատքի վերարտնության, և մենք վերազարթոնքի խոստումով և նոր կյանքի հույսով զսպանակված մեր կյանքը պիտի ապրինք և միասնապար պիտի շնորհավորենք զիրարսելով Քրիստոս հարյավ իմերելոց, օրդնյալ է հարությունը Քրիստոսի, այժմ և միշտ և ավիդյանս ավիդենից, ամեն։ Բադարակի ավարդին ներկա հավատացյալները Սուրբ հաղորդություն ստացան, որ մեյետք Սուրբ Հարության շարագանի երկեցողությամբ ժողովուրդը արձակվեցավ հաղթական հավատքի նոր հույսով վերանորոգված։
Հայաստանից Արաքելական Եկեղեցվոդոնացույցին համաձայն յուրաքանչյուր դաղավարդոնի հաջորդող օրը մերելոց հիշադակի օր է։ Մեր թեմի դարիներու իմաստալից ավանդության համաձայն այս տարի ևս Սուրբ Հարության դոնի մերելոց հիշադակի օրը հանդիսաբերությամբ առաջնորդ սրբազանին և մասնակցությամբ թեմի հոգևորական աշտասին 2021 ապրիլի առավոտուն Hollywood Hills-ի Forest Lawn քերեսմանադան մեջ տեղի ունեցավ հոգեհանգստյան արարողություն և անթաստան։ Հավատացյալներու մեծ բազմությունը ներգա էր հոգեհանգստյան արարողության, որոնք իրենց ննչեցյալ հարազատներուն ու բարեկամներուն հոգիներուն համար եկած էին աղոթք մատուցելու։ Առաջնորդ սրբազան հոր գլխավորությամբ հոգևորականաց թասը թափորով ուղվեցավ Hall of Liberty սրահ, ուր նախքան արարողությունը Orange County-ի սրբոց քարասնից մանգանց եկեղեցվո հոգևոր հովիվ արժանապատիվ դեր քարեկին քահանա Պետուրյան բացադրեց օրվան խորհուրդը և իմաստը։ Քրիստոս հարյալ մերելոց, օրդյալ է հարությունը Քրիստոսի, ամեն։ Սիրելի ավանացյաններ, յուրաքանչյուր տաղավարահարած դոնի հաջորդ երկուշաբթի օրը կոչվի մերելոց օր։ Ուստի այսօր Սուրբ Զատգվան մերելոցին արդիվ առավել ևս զորացած և կոտրվնտված ենք, որովհետև մեր Տերն ու Փրկիչը Հիսուս Քրիստոս ինք հաղթեց մահվան, հաղթեց չարին, հաղթեց մեղքին և ինք ապրեցավ և այսօր ինք անքերեսման է, որովհետև մեզի հետ գաբրի մեր սրտերեն և մեր հոգիներեն ներս, մեզի միշտ հույս տալով վերստին ապրելու երկրորդ կարստյան հույսով և Սուրբ Արքայության արժանանալով։ Եվ ճիշտ այդ պատճառով այս հաջորդ օրը երկուշաբթի առավոտուն մենք կուգանք ավետելու Սուրբ Հարության հույսը այս մեծ և հրաշապարտ տոնը մեր հանգուցյալ հարազատներուն և ծանոթներուն հետ։ Նախ և առաջ աղոթելու իրենց հոգիներու հանգիստին համար, իրենց հոգիներու խաղաղության համար և հույս տալու իրենց, թե Քրիստոսով իրենք ևս պիտի հաղթեն մահվան, որովհետև իրենք հավատացյալներ են, հավատացյալներ էին իրենց կյանքին ընթացքին, և Քրիստոս իր երկրորդ կալուստին, ինչպես խոստացավ, պիտի գա ողջերն ու մերելները տալելու, և անոնք, որոնք մեռած են, հարություն պիտի առնեն, իսկ անոնք, որոնք ողջ են, ևս հարություն պիտի առնեն, և պիտի արժանանան արդար տարաստանի։ Այնուհետև առաջնորդ սրբազան հոր նախակահությամբ տեղի ունեցավ հոգեհանգստյան արարողություն, որուն ընթացքին հիշվեցան մեր ազգի հին և նոր ծանոթ և անծանոթ հայտնի կամ անհայտ ննչեցյալները։ Ապա քահանա հայրերը հիշեցին հավատացյալներուն կողմէ խնդրված ննչեցյալներու անունները, աղոթք բարձրացնելով, որ Աստված ողորմի և հանգիստ շնորէ անոնց հոգիներուն։ Հոգեհանգստյան ավարդին հոգևորականաց թասը և ներգա բազմությունը թափորով ուղվեցան թեպի փակ, ուր տեղի ունեցավ անթաստանի արարողություն և օրհնվեցան բոլոր ննչեցյալներուն քերեսմանները։ Օրվան արարողությունը վերջ կտավ հայրմերի և Կիլիկիայի երգեցողությամբ։ Sol, pa, chi, sel, sol,
Քայություն եւ զորություն եւ փառք Ավիդյանը Սավիդենից ամեն օրտնյալ քիղվին շնորհասն սրբողքուն եւ Քայություն եւ Դե Հիսուս Եղիցին ծեր ընդհանրացիան ամեն Քրիստոս արիալ իմերելոց օրտնյալ Քրիստոսի Շարունակենք լուրերու հաղորդումը։ 5-7-ի 22 ապրիլին աշխատարած Հայության հետ մեր թեմի զավակները եւս խոնարեցան ցեղասպանության նահատակներու հիշադակին, վերանորոգեցին անոնց գդագին հավատարմության ուխտը եւ վերահաստատեցին պահանջադիրական երթը շարունակելու կամքը։ Ցեղասպանության 99-ամյակին առիթով բազմաթիվ հուշահանդեսներ ու արարողություններ կազմակերպված էին հայկական թե պետական մագարտակներու վրա։ Չորեքշաբթի 23 ապրիլի երեկոյան հայկական 3 հարամվանությանց հոգևոր առաջնորդներուն ու հոգևոր հայրերու մասնակցությամբ ցեղասպանության 99-րդ տարելիցին նվիրված Միացյալ Սուրբ Պատարագ տեղի ունեցավ Գլենդեյլի Սուրբ Աստվածածին եկեղեցվո մեջ ներկայությամբ խուրներան բազմության։ Սուրբ Պատարագը մատուցեց Արևմտյան թեմի առաջնորդ Քերաշնոր Դերհովնան Արքեպիսկոպոս Տերտերյան։ Հաջորդ տարի կդառնա 100-ամյակը մեծ եղերնի նահատակներու սպադարակյալ կյանքին։ Տարագույս ունենք, որ ազգովին մենք նոր ուղտ պիտի կատարենք մեր երթը դարձնելու համար մնայուն օրեն հաղթական երթը մայր հայրենիքով միշտ հզոր, Արցախով միշտ հբարդ եւ արդաշխար ապրող մեր ժողովրդի զավակները իրենց հոգու մեջ անգամ եւս վերարմակրելով արմատավորելով անգամ եւս հարության շունչ եւ ոգին պիտի շարունակենք մեր գյանքը ազգովին Աստծո պարքի համար եւ մեր գյանքը պիտի դարձնենք նաեւ արդարություն մեր բարի գործերով մեր հոգեւոր վերածնունդով մեծ եղելի նահատակներու հիշատակին Աստված օրտնե հիշադակը մեծ եղերնի նահատակներուն եւ թող Աստված նաեւ ընդունելի ինե ձեր բոլորի աղոթները աղոթեցեք նաեւ մեր ազգի բոլոր զավակներու համար Հայաստան Արցախ եւ արդաշխար ապրող մեր ժողովրդի զավակներուն համար որպեսզի այս ոգին իրենց մեջ արթուն բահեն հավատքի երանթով շարունակեն իրենց կյանքը եւ Քրիստոսի կյանքը դարձնեն նաեւ իրենց համար Գյանքի ուղեկից, պատարակյալ գյանքով ապրելու, զողություններով լեսնելու համար իրենց կյանքը, որպեսի կարողանանք նաև հստակ պատկան փոխանցել քալիք երիտասարդ սերունդին, Աստված սիրելու, ազգը սիրելու, հայրենիք սիրելու, եկեղեցին սիրելու եւ մեր նախնյաց սրբազան ավանդույթներով արժևորելու իրենց կյանքը, ամեն։ Օրվան պատգամը փոխանցեց թեմի սպարեխնամ առաջնորդ բարձրաշնոր Դերմուշեղ արքեպիսկոպոս Մարտիրոսյան։ Սիրելի հայրենիներ, բիդի պահանջենք մեր բաբենական հողերը, բիդի պահանջենք ազգապատկան թե անհատական մեր գալվածները, մեր վանքերը, մեր եկեղեցիները, բիդի պահանջենք մեր նահատակներուն արյանքինը, մեկ խոսքով ոչ միայն ցեղասպանության ճանաչում բիդի պահանջենք, այլ ճանաչում է հատուցում պիտի հասնին եւ այս բոլորը միջազգային օրենքներու հիման վրա հետեւաբար սիրելիներ ուխտի օր է այսօր մեր նահատակներ այսօր գոչ կուղեն մեզի առաջին հիշել իրենք չմոռնալ իրենց նահատակության քինը եւ անմար բահել իրենց հիշատակը երկրորդ հիշեցնել աշխարհին որ արդար գդակը եւ թատմ ունին ու մեր ցեղասպանությունը դագավին անմատիժ կմնա։ Երրորդ, պահանջել հատուցում, պահանջել մինչև վերադիրացումը մեր արդար բոլոր իրավունքներուն։ Եկեք ուրեմն, այս հավատքով, այս սպասումով եւ այս հույսով Սուրբ Պատարագի այս պահում աղոթագիծ ընլանք եւ քիչ ետմին ապրումներով հոգեանքսյան պահում մեր աղոթները բարձրացնենք առ Աստված, որ երանական հանքի շնորհ է մեր նահատակներուն։ Թող ամենազոր Աստված պահե ու պահպանե մեր անկախ հայրենիք Հայաստանն ու Արցախը։
անփորձ եւ անվտանգ պահի համայն աշխարհն ու հայ ժողովուրդը, թող խաղաղությունը վերահաստատի սուրյական հայրենիքի մեջ ու մեր քեսավահայ ազգագիցները անհավաղ վերադառնան իրենց օջախները եւ դարձյալ շենցնեն մեր պատմական քեսավը, թող մեր երիտասարդ ծերունդը իբրև հարազատ ճարանքորդ մեր նահատակաց արթուն մնա իր վանչադիրության ոգիով մինչև ամբողջական ճանաչում, ամբողջական հատուցում, մինչև ամբողջական վերադիրացում, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Սրդի խոսք արդասանեցին հայ կաթողիկե համայնքի Հյուսիսային Ամերիկայի առաջնորդ Արիաբադիվ Տեր Միքայել եպիսկոպոս Մուրադյանն ու հայ ավետարանական եկեղեցիներու միության հովիվ Պատվելի Հենրիկ Շահնազարյան։ Սիրելիներ, այսօր հավաքվել ենք ոչ թե միայն հիշելու, ոչ թե միայն մեր հարգանքի տուրքը մատուցելու, ոչ թե միայն Աստուծո ներկայության մեջ մեր մարտիրոսները հիշելու, այլ նաև իրենցից քաջալերված ու նորոգված հիշելու, որ կյանքը միայն անհատի համար չէ։ Աստված մեզի կյանք պարգևեց, Աստված մեզի պարգևներ տվավ, որպեսզի անձի ու անհատից բարձր այս կյանքը մենք ապրենք հանուն հավատքի, հանուն Աստուծո, հանուն մեր ժողովրդի եւ ազգի։ Թող Աստված օրհնե մեզանից յուրաքանչյուրը, թող հիշատակը վառ մնա մարտիրոսված 1.5 միլիոն զոհերի, եւ թող Աստված ուժ ու կորով պարգևե մեզ բոլորիս մեր առաջնորդներին հետևելով մեր պարտականությունը կատարենք մեր Աստուծո եւ մեր ազգի եւ հանուն ժողովրդի նկատմամբ։ Աստված ձեզ հետ։ Գոտրեցին, փշրեցին, հալածեցին, քանդեցին այնինչ, որ մեր հայրերը գառուցած էին, սակայն մեր մեծ հայրերը հարուցյալ Քրիստոսի հավատքով գրգին գառուցին, գրգին Աստված պարապանեցին իրենց շնաց եկեղեցիներուն գամարներուն տակ։ Բայց ահա այսօր մեծ եղերնի 99-րդ դարին, 100-րդ դարեդարձի սեմին, անոնց թորները իրենց մեծ հայրերեն ետ չմնացին, հայ խաղաղ բնակիչները քեսավի զարգին, գիշերվամութին որպես խավարի որդիներ հարձակեցան, անդուն ու անդեր դարձուցին հայերը, բայց սիրելիներս, Հիսուս դարձյալ այսօր մեզի թորներն ու զավակները 1.5 միլիոն նահատակներուն գրգին գսե, մի վախնակ, ես հաղթեցի աշխարհին։ Այո սիրելիներս, եթե մենք ամուր մնանք մեր նախահայրերուն վես մեր հավատքի մեջ, ամուր մնանք մեր վստահության մեջ, թե հարուցյալ Քրիստոսի նման մենք ալ պիտի ապրինք, մենք ալ հարություն պիտի առնենք, պիտի շարունակենք մեր պահանջադիրական իրավունքները պահանջելու, պիտի շարունակենք փառապանելու Աստված եւ ապրելու որպես հայ քրիստոնյաներ հակառակ ոսոխին բոլոր սարկած լարերուն ու թագարդներուն։ Արարողության ավարդին հոգևոր հայրերը եւ ուխտավոր ժողովուրդը համախմբվեցան եկեղեցվո շրջափակին մեջ կանգնող հուշարձան խաչքարին շուրջ, ուրտեղի ունեցավ հոգեհանգստյան արարողություն։ Jerusalem,
հինգշաբթի 24 ապրիլ 2014-ին Ցեղասպանության 99-ամյակը եկեղեցական արարողության կողքին նշվեցավ հրաբարագային ծերնարգներով ու հանդիսություններով, որոնք կազմագերպված էին և գամ հովանավորված Ցեղասպանության ոգեգոչման հայկական միացյալ մարմնին կողմէ, որ գհամախմբէ 57-ը միավորներ։ Այսպես հինգշաբթի կեսօրէ յետ ժամը 1-ին շրջանիս հայությունը համախմբվեցավ Մոնտեբելլոյի նահատակած հուշարձանին առջև հոգեհանգստյան արարողությամբ ու քաղաքական հավաքով վերանորոգելու իր ուխտը։ Արարողությանց ներկա եղան հայկական 3 հարանվանությանց հոգևոր առաջնորդները, հոգևորականաց թասու անդամներ, բեդագան ու քաղաքապետությանց ներկայացուցիչներ, ազգային մարմիններու ներկայացուցիչներ և հազարավոր հայորդիներ։ Քաղաքական հավաքի ավարտին ներկաները ծաղիկներ զետեղեցին նահատակած հուշարձանին առջև։ Ապրիլ 24-ի առավոտյան ժամը 10-ին սկսյալ Միացյալ Հայ երիտասարդներու գազմագերբած քայլարշավ հավաքը դեղի ունեցավ Little Armenia-ի մեջ Հոլիվուդ։ Իսկ չորեքշաբթի երեկոյան ժամը 7-ին Թարցյալ գազմագերբությամբ Միացյալ Հայ երիտասարդներու միության հսկում և մոմավարություն դեղի ունեցավ Գլենդեյլի Սևիկ հանդիսասրահի գողքին Գանկարին մեջ Վրդուգո փողոցի վրա Գլենդեյլ, ուր զետեղված է ցեղասպանության հուշակոթողը։ Գազմագերբությամբ հայ երիտասարդաց թաշնակցության ապրիլ 24-ին կեսօրէ յետ ժամը 2-ին սկսյալ փողոքի ցույցը տեղի ունեցավ Լոս Անջելեսի թրքական հիբադոսարանին առջև 6300 Վիլշեր փողոցի վրա։ Ցույցը շարունակվեցավ 24 ժամ, մինչև ուրբաթ 25 ապրիլ կեսօրէ յետ ժամը 2-ը։ Հինգշաբթի երեկոյան Գլենդեյլի քաղաքապետության կողմէ կազմագերպված էր հուշ երեկո քաղաքի Ալեքս սրահին մեջ։ Նշենք, որ ցեղասպանության հիշադակումի բազմաթիվ այլ ծերնարգներ և հուշահանդեսներ դեղի ունեցան նախաձեռնությամբ Հայաստանի հիբադոսարանին, շրջանիս քաղաքապետություններու, համալսարաններու, հայ ուսանողական միութիանց և այլ միավորներու։ Առաջնորդ սրբազանը անցամբ կամ ներկայացուցիչներով մասնագից եղավ այդ ծերնարգներուն։ Նշենք նաև, որ Հայոց ցեղասպանության 99-ամյակի առիթով ապրիլ 24-ի երեկոյան US Armenia պատկերասպյուրի գայանեն առաջնորդ սրբազանը ուղիղ եթերով հարցազրույցը ունեցավ։ Նախաձեռնության Պասադինայի Հայոց ցեղասպանության հիշադակման հանձնախումբին այսօր երեկոյան ժամը 6-ին առաջնորդ սրբազան հայրը ներկա պիտի ըլլա Պասադինայի Մեմորիալ Փարքը և պիտի կատարե ցեղասպանության նվիրված հուշագոթողի հողորդնեկի արարողությունը։ Պիտի իրագործվի պատշաճ հայդակիր մասնակցությամբ շրջանի հայկական միավորներուն։ Մեմորիալ Փարքի հասցեն է 85 East Holly Street, Pasadena։ Հայկական ցեղասպանության 99-րդ տարելիցին առիթով մեր ազգային վարժարաններու աշակերտները իրենց կարգին այս շաբթվան ընթացքին կազմագերպված հուշ երեկոներով, հոգեհանգստյան արարողություններով, մոմավարությամբ, ծառադնգումով և դարբեր ծերնարգներով հարկեցին հիշադակը մեր նահատակներուն։ Մոնտեբելլոյի Մեսրոբյան ազգային վարժարանի աշակերտները կազմագերպած էին քայլարշավ հավաքը։ Չորեքշաբթի ապրիլ 23-ին առավոտյան ժամը 9:30-ին առաջնորդությամբ վարժարանի դնորեն Դիար Դեյվիդ Ղուգասյանին և իրենց թասիարակներուն աշակերտները քայլարշավը սկսան վարժարանի համալիրեն և ուղվեցան Մոնտեբելլոյի քաղաքապետարան։ Քաղաքապետարանի շրջափակին մեջ տեղի ունեցավ աշակերտական հավաքը, ուր համախմբված էին շրջանի հայկական դարբեր վարժարանների աշակերտներ։ Հարկանքի խոսք արդասանեց Մեսրոբյան ազգային վարժարանի նախկին շրջանավարտներեն և ներկայիս Մոնտեբելլոյի քաղաքապետարանի անդամ Դիար Ջեք Հաջինյան։ Հավաքենի հետ Մեսրոբյանի աշակերտները շարունակելով իրենց քայլարշավը հասան Մոնտեբելլոյի հուշարձան, ուր կատարվեցավ հոգեհանգստյան արարողություն։ Աշակերտները իրենց հարկանքը մատուցեցին և վերադարձան վարժարան։ Այժմ հետևինք Հոլիվուդի Ռոզև Ալեքպիլիբոս ազգային վարժարանի ոգեգոչման ծերնարգին քաղված բաժիններու։ Հայկական ցեղասպանության
99-րդ ամյակն է։ Թուրք պետության կողմէ գազմագերված 1915-ի հրեշային ցեղասպանությունը դագավին անբադիշ կմնա։ Մենք ավելի քան 90 տարիներ գազմագերված ենք ցույցեր, քայլարշավներ, հացաթուլեր, ներգայացուցած ենք փողոքներ ու հուշագրեր, բայց պատասխան երբեք չենք ստացած։ Սիրելի աշակերտներ, միայն ապրիլ 24-ի օրը չէ, որ պետք է հավաքվենք և քաջալերենք հայկական ծերնակները, այլ միշտ ժամանակ պետք է ստեղծենք մոդեռն սպաղելու հայկական հարցերով։ Այսքան հարուստ և ջող մշակույթ ունեցող ազգը, հայասքը իրավունք ունի ապրելու և պետք է ապրի իբր հայ, ուր որ ալ գտնվի։ Դեր գանձնեցեք ձեր հավատքին, լեզվին և ազգային իրավունքներին։ Աշակերտները մեզի պիտի ներկայացնեն գենթանի պատկերը, մեր տարաբանքեն, մեր չարչարանքեն, մեր քրակետները, մեր վարդապետը, Կոմիտասը, թուրքերը պիտի տեսնեն ինչպես կչարչարեին։ Գոտորած, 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 քաղաքներուն մեջ և քաղաքներեն թուրս, և փափարոսներ նայրունով կցառնան։ Մերելներն ու ոգևորներուն վրա է։ Պարոններու անցային քարավաններ, գրագով կփախչի լայն ճամփաներեն, ամեն գոմ սոսկումով կսուդան հարածված, փողոցներուն մեջ մորթված սերունդներ կտեսնեմ։ Ինչ փույթ պետք է գողել ու անցնի, պետք է մորնալ, պետք է խնդի պես խնդալ, պետք է թողուլ, որ ժամանակն արևոր, օրմը քրե, մահավճիր, երնափնակ ցահիճին։ Հիմա հերուն, ահա քրվե, 9 ապրիլի չինչ ազգերուն։ Ահա որ փամն այնտեղ, կգադարվի մութի մեջ, թժողկային այս դրան ինչպես կրնա պատմվիր։ Ասկմը ամփոխ, խորեցեք,
երեք գաբրել, գոքորել, ոսող աբրանց մգարձես, որ ծարանած գդիրել, անոր վրա արցագեց ամպող չարիկ նաշխարիկ. Ահա որ պան մա այնդեղ գգադարվի մութին մեջ, գսպանեն ասկ մա այնդեղ, որ գյանք ունի և շնոր, ունի հանջարն աբրելու, նորոքելու ինձին, և այդ ասկը մերինն էր, ու գսպանեն ձայն հիմա, ձայն գսպանեն, օգնություն, ահ, օգնություն, օգնություն. Պետք է բարեք, որոգած, ահավասիկ ձեզի պուրմունքմը, որ առապյան իսկ չունի, հետո չահովմը, պրումցութին մեր մարմինները հարսներուն, և ացխացած թիագները բարին միջեն թևի մահը կլորեցան, զոր հուրանք ես, բադուհանիս պեղգերը, փոթորի իմը բես պագելով, իր մենավոր մոդենալով հարցուցի, ինչ բես փորել այս աչկերս, ինչ բես փորել, ասե ինձ։ Սեղմիր ադամըդ, թու ամենքի մոտ, պացեպած լալու իրավունք չունես, թե գուզ վիրավոր, թե գուզ արնական, զենքերը տալու իրավունք չունես, դու հայ բանաստեղց, ինչ էլ որ լինի, վերջին զինվորն էլ, անգնի, հուսահատի, հոժողովրդի հավերժությունը չհավատալու իրավունք չունես։ Այո, պիտի վերաբրինք, վերագենտանանանք, պիտի գազմենք մեր մասիսը, մեր փուրքը պիտի գազմենք։ Եվ այսպեսով բոլոր աշխարհին ցույց պիտի տանք, որ մենք կանք, պիտի մնանք և Ձեր պիտի շատանանք։ Մեր գրագը երբեք պիտի չմարի, մեր գրագը միշտ վարված պիտի մնա, մեր սրդերում մեջ սերունդ է սերունդ, պիտի փոխանցվի այդ չահը, ճիշտ է որ մեզ մեզ շատերը մեծ մեծ հայրիկներ գործընծուցին, մեծ մայրիկներ գործընծուցին, բայց գիտեք որ մենք ենք, որ պիտի շարունակենք իրենց ավանդությունը, խոստացած ենք և պիտի խոստանանք, որ մենք պիտի շարունակենք ուրալ ըլանք իրենց հիշատակը վար պահել։ Ուզում եմ ասել, որ այսօրվա առիթը իհարկե մեր ազգի համար շատ մեծ, դա մեծ ողբերգություն է, բայց գիտեք իմ սիրելի երեխաներ, թեկուզ և դուք ինձ չեք ճանաչվում կամ ես ձեզ, բայց ես բոլոր, ձեր բոլորին շատ եմ սիրում։ Երբեմն նույնիսկ դա մեծ հերոսություն է, երբ որ ողբերգությունը տանում ես հպարտությամբ, ես այսօր այնքան հպարտ եմ և այնքան հուզված եմ այս գեղեցիկ միջոցառման համար, ձեր բոլորի ցավը տանեմ, Աստծո աչքը ձեր վրա լինի, ձեր օջախների, սիրեք ձեր դպրոցը, սիրեք ձեր հավատը, սիրեք ձեր ուսուցիչներին, ուսուցչի գործը աշխարհի ամենասուրբ և ամենանուր գործերից մեկն է, և Աստված կօգնի, հավատացեք, որպեսզի հասնեք ձեր նպատակներին և ձեր ծնողները մենակ հպարտանան ձեզանով։ Երբ որ բացվին դրներ հույսով և մեր երկրեն փախկացը մեր չգնաղ երգիր մեր Արմենիով և փայլ է յուր կաղցրի գորե երբ որ ծիծաղ նիրը բույն դարնա երբ որ
աշխարհ, որ ինձ դուր արել, ցանկամ տեսնել ձիմ գիլիգիա, աշխարհ, որ ինձ դուր արել. Ինպաստ կեսաբահայության գազմագերբված է Սարֆի հայ 83 համերգը, որտեղի պիտի ունենա 3-7 ապրիլ 29-ին երեկոյան ժամը 7-ին Գլենդեյլի Ալեքս Թադերասրահին մեջ։ Տոմսերու համար թիմել ծանուցակրին վրա նշված հերացայնի թիվերուն և կամ գայքեչերուն։ Գոչ կուհենք մեր հայրենագիցներուն, որպեսի անգամ մեևս մեծաթիվ մեր մասնակցությամբ նպաստենք ծերնարգի հաջողության և սուրյահայ մեր ազգագիցներուն օժանդակության գործին։ Ինչպես տեղյակ եք, մեր եկեղեցին հայկական շաբաթական այս հայդակիրը Horizon US Armenia ICFN եւ MeTV պատկերասպիրիգայաններու գողքին կարելի է դեսնել նաեւ համագարկչային YouTube ծրագրին վրա Գայքեչի ջամփով, ինչպես նաեւ ազգային առաջնորդարանիս website Գայքեչին վրա։ Մեր հայդակիրը կսփրվի նաև հայության ցայնը ցայնասպյուրեն armenianvoice.com և կարելի է ունգնդրել ամեն գիրագի առավոտյան ժամը 9-ին դասուգես։ Սիրելիներ, այսպիսով գավարդենք լուրերու հաղորդումը, ինչպես նաև ազգային առաջնորդարանի գիրակնորյա գրոնական ծրագիրը։ Ձեզի գմախտենք փարիկներով լեցուն շաբաթը։ Աստված բոլորիս հետ, մինչև հաջորդ հանդիպում։ Ցտեսություն։